Barev. Inč jeste, ano? Padal smo v Bahrein. A, barza. Jede veli lifčar Gagona. Demče, še vor karta. Je tady ogačumem, je tady sirelis, neriric megavorem, chentrumem iz neri. Ես մեղավոր չեմ, ես ես ներվերս եմ անգստացնում. Ինձ համար էլ այս աշխարում չեն բացվում կոկոն վարդում։ Արա դե ներվայնաց արդեն, չեն կալա մենք մեր տաղավարի նստենք մեր թեմայից խոսանք երկուսով։ Խոսքի... Երեք տեսար ինչ կայֆոտ եղանակեր։ Կայֆոտ եղանակեր։ Պատանեցիք ոնց է։ Լավ է, նեն բոջուրը սա, մի տեսակ վատ էր ես երկու օրը, բայց դե լավ է էլի։ Լսի, վաղվա խաղին ըլնելու ես, վաղը սատ կստնելու ենք դրանց լուրջ եմ ասա։ Դու արդեն լեզվիտ ես տալի, ջոգում ես։ Սանդրո, ստեից ինձի հանի, ինձի սպանում են։ Ախպերս ձեզ կհանեմ, բայց դե մի ստորագրելու բան կա։ Ես ինչ ա։ Արա ոս կարամ ես պայմանագիրը թարմացնեմ, արա ես ավորմանը։ Բայց ես իմ ես կպրգիր, արա տուստը էլ նայի ու սորի։ Ես, պեպ կվարձյոլ, ա, սես ագրում ենք տեղ չէ կատ։ Չէ, ես չեմ գրում։ Պեպ կվարձյոլան, թորա, տուստը բդի ստորանք ես արա կատամ գլ Արա ես զոլը լսի, մի տեկ արդացել եմ, որ կոշիկի պադոշը չի թողում, որ մարդ մերնի։ Վեգալ։ Ձյանցպ եմ, հորս եմ լանցսնում ես, մատր ես դու պապան ես։ Ասպա, սպասի լարա մի լացելը, ծեներա գալի։ Այս է ճախ։ Ինչ է, մենք ուժ է մերլ ենք, չեմ ճոգում։ Գաբրիել հրեշտակապետ։ Ապր գակոնա։ Մոր է իրանա։ Հավը տանեմ, ինչ ես բանին անում, տաս ռոպե այն շկայնել եք։ Երևի ներվայնացել էինք։ Աղբերս կոշիկս կտաս, ծավտանեմ։ Thank you.